մանուկ ժամանակ առաջին գիրքը, որի հետ մենք ծանոթանում ենք, երևի հեքիաթն է, հեքիաթների մի որևէ ժողովածու։ Հետո արդեն անցումային տարիքում, 13-14 տարեկանում եւ այլն, մենք հետաքրքրվում ենք արկածային գրականությամբ։ Եվ ես էլ ինձ շատ հետաքրքրում էին Ջեք Լոնդոնի, Ժուլ Վերնի, Ագաթա Քրիստիի գրքերը։ Հետո արդեն ավելի հասուն տարիքում, երբ որ գիրքը դարձավ մասնագիտություն ինձ համար, ոչ զուտ որպես ժամանց կամ հաճույքի մի տեղ, ոլորտ, մի նոր աշխարհ, այլ զուտ մասնագիտություն, գրքերին ես լրիվ այլ կերպ սկսեցի վերաբերվել։ Իմ վերաբերմունքը, իմ սերը, իմ զգացողությունը գրքերի հանդեպ փոխվեցին։ Եվ այս ամբողջ պատմության մեջ ես փորձում էի գտնել մի գիրք, որի հետ ես կարող եմ իմ ամենաառաջին, իմ ամենանախնական, ամենամանկական հիշողությունները կապել, որ ամենաշատ ազդեցություն է ունեցել ինձ վրա։ Եվ գիրքը ինքն եկավ ինձ մոտ։ Եվ այդ գիրքը եկավ ինձ մոտ իմ հոր ձայնով։ Ինչու՞։ Դա կոնկրետ գիրք չէ, դա կոնկրետ ստեղծագործություն է։ Ստեղծագործությունը Եղիշե Չարենցի Նավզիկեն է։ Նավզիկեն երևի ինձ ուղեկցել է մինչ իմ ծննդյան փուլերի ընթացքում և ծննդիցս հետո և ամբողջ կյանքի ընթացքում։ Չարենցը Նավզիկեն գրել է իր մահից 1 տարի առաջ, 1936 թվականին, այն չի հրապարակվել գրողի կյանքի օրոք, այլ մի շարք անտիպ գործերի հետ առաջին անգամ հրապարակվել է տարիներ անց, 1983 թվականին, անտիպ գործերը պատրաստել և ծանոթագրել է գրողի դուստրը, Անահիտ Չարենցը։ Մեզ համար ես չեմ հիշում որևէ հեքիաթ, որ իմ ծնողները ինձ համար կարդացած լինեն և դա ինձ մոտ տպավորված լինի։ Ես հիշում եմ Նավզիկեն և Նավզիկեի բառային երաժշտությունը, նայատների նման, կարոտների ձայնով կանչում է ինձ։ Եվ լսում եմ հորս ձայնով, որովհետև երբ ես ու եղբայրս փոքր էինք, Նավզիկեն կարդացվում էր մեր համար որպես օրորոցային։ Նայատների նման, կարոտներից ձայնով կանչում է ինձ, խոստանալով սիրո անհատնելի հմայք և թողնելով մորմոք ու կորստի կսկից։ Հայրս Նավզիկեն կարդում էր մեր համար, երբ որ մենք հիվանդ էինք, երբ որ ընտանեկան նեղ միջավայրում հավաքվում էինք և ուզում էինք պոեզիա լսել, առնչվել գրականության հետ։ Փոքր ժամանակ ես երևի այդպես չէի էլ անդրադառնում, չէի հասկանում այդ ստեղծագործության խորությունը, իմաստը։ Պարզապես այդ մի հսկայական զգայական լիցք էր, որ հորս ընթերցանությամբ մեզ էր փոխանցվում։ Հորս ձայնով Նավզիկեն էլի ինձ այցելեց։ Եվ ես հիշում եմ ամեն ելևէջ, ձայնի ամեն ելևէջ, հորս ձայնի, որ փոխվում էր պոեմը կարդալիս, մեկ ոգևորվում էր, մեկ կոկորդը սեղմվում էր, երբ որ հուզվում էր, մեկ դադարում էր, չէր կարողանում շարունակվել, բայց Նավզիկեի զգացողությունը, Նավզիկեի հրաշքը, երբեք իր արդիականությունը, կարևորությունը, նշանակությունը ինձ համար, մեր ընտանիքում, երբևէ չի կորցրել։ Եվ տարիներ հետո, երբ որ վերցրեցի գիրքը, որ նորից կարդամ արդեն որպես մասնագետ, բանականությամբ, մտքով, տրամաբանությամբ, ես այդպես է չկարողացա մոտենալ ես գործին, որտև այնքան շատ զգացմունք, հիշողություն, նշանակություն ունի ինքը ինձ համար, այնքան խորը մի բան է ինձ համար, որ դա մնաց որպես, այսպես ասեմ, երևելի մանկության մի հուշ, որը ուղորդում է ինձ ամբողջ կյանքիս ընթացքում։ Հայրս հատկապես վերցնում էր և ընթերցում էր 68 թվականին, եթե չեմ սխալվում, Պարուր Սևակի, 67 թվականին, Պարուր Սևակի կողմից կազմած ժողովածուն, Չարենցի երգերի ժողովածուն, այսինքն մի տաղանդ գնահատում է մյուսի գործերը և այսպես ասում կազմում է ամենանվիրական գործերի մի ժողովածուն։ Այս գրքում
Նավզիկեն հատվածաբար է լույս տեսած։ Հետո արդեն անտիպ էջերում Նավզիկեն ամբողջությամբ Անահիտ Չարենցի խմբագրությամբ լույս է տեսնում։ Բայց ինձ հոգեհարազատ է հենց այս Նավզիկեն, Սևակյան, հորս, այս հրատարակության Նավզիկեն։ Դրեցի և սկսեցի զուգահեռել երկու հրատարակությունները, զգացի, որոշ բաներ այստեղ չկան, այնտեղ կան, որոշ բաներ այստեղ կան, այնտեղ չկան։ Բայց այդ գիրքը, այդ նվիրական ստեղծագործությունը ինձ համար Եղիշե Չարենցի Նավզիկեն։